Մայիսի 17-ին ժամը 16:15-ի սահմաններում Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սոտքի ուղությամբ տեղակայված հայկական դիրքի ուղությամբ, ինչի հետևանքով վիրավորում է ստացել Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զինծառայողներից մեկը։ Այս մասին տեղեկանում ենք Պաշտպանության նախարարությունից։ Ըստ տարածված հաղորդագրության, Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել նաև վիրավոր զինծառայողին տեղափոխող շտապօգնության մեքենայի ուղությամբ։ Շտապօգնության մեքենայի ուղությամբ հակառակորդի բացած կրակից վիրավոր է ստացել նաև բուժակը։ Պաշտպանության նախարարությունը վիրավորում ստացած զինծառայողի և բուժակի առողջական վիճակի մասին լրացուցիչ կհայտնի։